Արա տարիքը մի ասեք, 60 տարեկան է։ Ռոմելա, էլ չունես մի հատ էլ։ Պաչիկով սրտիկ չունես, Ռոմելա։ Հələ Ռոմելին ասա թող ինձի լիֆտինը ղրկի հանեմ լիֆտ։ Ցավը տանեմ, իմ անունը Հասմիկ ա։ Ոնց որ անունս չգիտեք, հարցնում եք, վա։ Արա ինում գեշն ա, վայ Արտեմ ջան, քեզանից գեշ չկա նկարիդ մեջին ասեմ թե քեզ։ Աս, Ռոմելային Արա ջոկը սաղի պորտը տեղն ա դնում։ Արա Արտեմ ջան, արի Լիլի ջան, ի՞նչն է ամոթ, ինչ արե, ոռը բաց է նստել, հա, երեխեք։ Մարդ իր համար նստած է։ Հաս երգի էլի երգ, ինչ։ Հաս երգի էլի երգի կարոտ եմ սոխակս։ Բա ես այդ երգը չեմ, այս սոխակը չեմ սիրում ես երգեմ։ Ասո, ես գալուբոյ եմ։ Հայտի գիտե։ Աստված չանի։ Ես էլ Բերանդ խերով բաց։ Հելարի մեր տուն։ Կյանքս ես չեմ նեղում, Ես էլ դեռ Վարդ, հելարի մեր տուն։ Կյանքս ես չեմ նեղում, ուզում եմ ասեմ, ես քեզ Սևանից եմ ճանաչում։ Գիժնոց եք իրար հետ պարկե։ Ոչ։ Ինչ գժանոց։ Գցում Վարդը ենք ընդ պարկել է մարդկանց մենք։ Մենք մարդկանց ենք ընդ գցում, մենք չենք պարկում։ Ոնց գցում։ Ով գիժան Ոնց ենք է, բանը, ջուդը կպնում գցում եք, հա։ Ես ու Վարդը գցում ենք, բայց չենք պարկում։ Բա, ես Երևան եմ, բալես, մոտիկլներ գգա։ Հիմի Երևան ես։ Արտաշատին մոտիկ ես։ Մոտիկլներ գգա, մեռնեմ ջան, ես մոտիկ Երևան եմ, եմ։ ես էլ Արտաշատ եմ, արի։ Վարդ, մի վաղը հասոյի տանենք պատին, է պատիվ տանք։ Էսա վա ուզում իմ լիֆտ ելնի, մի րոպե մի հատ հանենք։ Ոնց լիֆտը թլնի։ Արմեն, Արմեն, Արմեն ով ա։ Ախպեր, իմ գրածները ով ա փակում։ Բարև ձեզ, Արմեն ջան, ծանոթ ենք, ցավը տանեմ, Չէ, չէ, ծանոթ մի րոպե չենք։ զապրոս ես տվեց, ցավը տանեմ։ Չէ, ծանոթ չենք։ Կյանքս, ես ապրում եմ Երևան։ Ախպերը հելելա ծանոթանանք, ցավը տանեմ, ծանոթ չի, Հասո ջան։ Չէ, ծանոթ չեմ։ Լավ եք։ Լավ, դու Հա, ոնց դու լավ լինես, Արմեն ջան։ Լավ, լավ, ապրեք շատ։ Հասու Արմենը մեր դպրոցից է եղել։ Մեր դպրոցից Արմեն։ Լազարյանն է, հա։ Չջոգա կյանք, թամ չջոգա։ Հա, Նազարյանն է։ Արմեն, դու Վարդաշեն սովորել ես։ Հələ դեմքից նայ, նայ ծանոթ, հա։ Չեմ կարող տեղը բերեմ, ցավը տամ։ Բա ես քեզ խի տեղը բերեցի, դու չէ։ Մի բան ասա, որ Զգում ես ես Հաս այդ տաները ցուրտ, հա, որ տես ծածկվել ես։ Ինչ եք վառում բա ձմեռը։ Պլիտա, փչովի։ Արմեն, Երեք մի բան աշխարհի։ հիշեցրա, թող հիշի Հասո։ Բա նոր տարուն ուր ես գնալու, Հասո։ Ոչ մի տեղ, տունը։ Բայց նոր տարին սիրում ես։ Ոչ։ Հի, ցավը տանեմ։ Ինչ կպցնելով ջուրդիր տակցրա։ Արջուկով մարդ ես, ինչ ես, ինչ ես հավայի խոսում։ Մի ջղայնացի, Հաս ջան, 1000 մարդ կարա գրիմ, այդ ցավը տամ, մի ջղայնացի։ Չուզողներդ են։ Հաս, որ հասկանան չեն գրելու։ Ես մենակ ամենա իմ սիրած եղանակը ամառն ա։ Իմն է։ Այս տարի Էսի Սևան գնացել ես, Հաս։ Ես ամեն տարի ես Սևան եթում եմ, ընդեղ պիվա եմ խմում։ Բա յա, արա ջան, Որ դե ինչ դա պիվա ես տենց խմում, որ դու ինչ պիվա ես սիրում, Հաս։ Գյումրի, Գյումրի, միայն Գյումրի։ Կիլիկյան չես սիրում։ Չէ, Կիլիկյան վատնա, չխմես։ Արա, Հաս, Լավ։ Չէ, Գյումրիից կայֆ պիվա չկա։ Էй, Բայց բա խմում ես մի կայֆ ա շիշի- տալիս, չէ, Գյումրին։ Պրոստը Կիլիկյան սիրում եմ, պրոստը որ Կիլիկյան խմում եմ, սիրտս խառնում է, հետ եմ տալի, բայց որ Գյումրի խմում եմ, հետ չեմ տալի։ Կիլիկյան խմում եմ, հետ եմ տալի։ Ինձ գամ Հայաստան, հաս, անպայման կգաս մեր տուն։ Ես էլ եմ ասել Հասուն։ Հասո, մի վաղը գայթում ենք իրար հետ։ Հետո վեր ասողը։ Ես, ես։ Ուր Ես եք 666-ը։ Ես 666-ը։ Լսար, հաս, որ ասի, հենց գամ Հայաստան կգաս։ Հա, սերս լսամ թամս։ Всё, դե ես գնացի, ձեզ լավ էս։ 606-ով ա, պաչիկներ թամս։ Համարս Բայց 333 համարդ ղրգի։ Ալո։ Ես։ Ով էր ասում ինձ եթանք տեղ նոր։ Ես, ես։ Արմեն դու, Արմեն դու։ Չէ, ես 666-ը։ Ես էի։ Հա, Արմենը էլի։ Ախպեր, ես 666 Լուրջ տանում ես Հասոյին պատիվ տաս, տես ստից ես ասում վաղը։ Ով։ Դու 333 տանում ես, թե Ախպեր, սուտ ես։ վաղը, վաղը։ Այսօր ուշ է։ Որ կլուբն ես տանում, Կոկո։ Չէ, այն աչի վրա որ կա, ճամփի վրա։ Այդ ո՞րն է, անունը։ Անուն չունի, այ թե նոր է բացվել, չեմ որոշել։ Ա, Կոկոյից լավը չկա, այդ իմ մարդու սիրած կլուբն է։ Որտե, որտե։ Կոկո, Կոկո։ Ախպեր, հենց հիմա Որտեղ է։ Կոկոյի մոտ է, մտե, մտե, ում ես ուզում տենաս։ Ոչ մեկին։ Всё, դե էջից կգրես, որ քեզի վաղը միկրոֆոն ուղարկեմ առաջինը, վաղը չէ, վաղը չէ մյուս օրը։ Վաղը Այդ կլուբի մենք մասին խոսենք։ կլուբ։ Դու ինձ մի հատ դմեյով գրի, ես կպատասխանեմ։ Всё, всё։ Արմենիշկա, լպատմի, դպրոցի վախտերով։ Ոչ մի բան, այ ցավը տանեմ։ Գործ, գործ, խելոք տղա ենք։ Բայց ժոգում ես, Ասո, բա պլիկին չի տարիները հաշվել, ոնց անցան, տարիները ոնց անցան, մեծացանք, դպրոցը Լրիվ, մոռացանք։ Ոնց որ երեկ Հա, երնեք այդ տարիները հետ գա։ Բա դու ոնց մեծացար է, վրեքներս խաբար չեղավ։ Ա, ես ամուսնացան, բաժանվամ, հիմա 21 տարեկան եմ։ Մալադես, մալադես։ Այն վաղ 14 էր։ Քանի տարեկանում հասցրեց իր ամուսնանաս։ 14։ 14։ 14-ում բա ե՞րբ ես բաժնվել։ Էս վաղ։ 14-ում էլ տենց ա էլի, հա, 14-ում միանգամից էլ, հա։ Բա վտանգավոր, չէ՞։ Շատ նորմալ տարիք է 14 տարեկան։ Նորմալ է, ախպեր, նորմալ է, ճիշտ է։ Հա, Արմեն, ես 14 տարեկան չեմ պսակվել, չեն հավատում, որ գալիս էի դասի։ Առաջ տատիները մեր բանը 14 Մի րոպե հեսա Այ Արմեն, 14 Լսում եմ։ տարեկան չեմ պսակվել, որ Հա, գալիս հա, էի հա։ դասի։ Հələ ախպեր, Երեխաները, երեխաներ ես կբերեիր։ Ժողովուրդ, ես գնամ հետո կգամ։ Դավայ ցավը տանեմ, Լավ, հիմա անփորձ եմ։ ով ա ինձի տանում պատիվ տա կլուբ։ Ինչ ես ուզում։ Կլուբ պատիվ տալու։ Երբ ես ուզում կլուբ, ալա։ Էս սաղ էլ ա։ Սաղ չեն էլ ստենք։ Հələ ասա երբ ես Ստեղ ուզում ենք մենք։ կլուբ էտաս։ Ու խես ուզում կլուբ էտաս հենց։ Դե ինքը ուզում ա տանի պատիվ տա 303-ը։ Հա, 303-ը ուզում ա։ Բա դու խես ուզում էտաս կլուբ, ինչ ես ուզում դե։ Ես ուզում եմ, որովհետև դու ես ուզում։ հա։ Ուրախանալու եմ գնում, ցկցկալու համար եմ գնում։ Ցկալու համար կարաս Նեշի կարաոկե կլուբում էտաս։ վատ բան կա։ Չէ, վատ բան չկա։ Ջերում իմ քո նկարներն ա ու ես մարդիկը գիտեն 4 տարի ապրել եմ։ Կնիկ, տես էլ ախ պիտի մարդիկ երազեն, ես իրանց կողը ըլնեմ, գցենք ատի, չորրորդ հերթին էլ ստե մի մտի, լափրոշ բերանդ բացի, էլի, հավեսդ չունեմ։ Համբալի ծնունդ ոչխարի մեջ։ Ապրելը ուրիշ ա, ընկեր ջան, եթե ես քո հետ ապրել եմ, ուրեմն ես քո կնին եմ ելե, ու դաժե դու էլ ես ասել, որ կնիկդ եմ ելե։ Պրոստը գիտես ինչ, մի բան կարամ քեզ ընդամենը ասեմ, դու հիմա ինա դու մտել ես, կնիկդ էլ կողը տա, կնիկդ լսում ա ինչ եմ խոսում, լսի, ես թքած ունեմ երկուսիդ վրեն էլ, քոն էլ իրան էլ, գիտես ինչ կա, Աստված մեծ ա, վաղ թե ուշ կռաստվենք իրար, բայց ասածներիդ համար եթե ու պիտի չարիր, այն որ խոսքի ընկեր, իրարից չնեղանանք բռատ։ Հələ մի րոպե, ով ա Ֆրունզը կներեք։ Ֆրունզն ա, չեմ ճանաչում։ Ինչ Ֆրունզ, Չի ցավը ճանաչում։ տանեմ։ Ցավը տանեմ, տակից գրի տենամ ինչ Ֆրունզ ա եկել լայվս։ Հասո նախանձողները կարան տակից գրեն, բանի տեղ մի դի։ Կամ զապրոս ղրգի հանեմ լիֆտ տենամ դու ով ես Ֆրունզ։ Ֆրունզն ա։ 100%։ Ցավը տանեմ, եթե զապրոս ես տալի տուր։ Բայց մի հատ քֆուր տվիկ նայեք, վատ ալնելու։ Չէ, չէ, ոչ մի քֆուր, ինչ քֆուր։ Կարիճը ասում է, էլ ինչ չկպնես, խի կպար։ Գրելա կպի։ Էլի ես եմ գրել կպի, բարև ձեզ ում չեմ տեսել։ Բարև, Ես եմ, ես էլ քֆուր տալ չգիտեմ, ես հիվանդ Հələ երեխա մի եմ։ րոպե, մի րոպե, Ֆրունզը եկել ա, Վարդ, Ֆրունզը ով ա, Վայ, չենք վատ ասա դու ճանաչում։ էլի, ես ուզում եմ ծանոթանամ։ Մի հատ լիֆտը կղրկեք, տենանք ինչ Ֆրունզ ա, էլի եկել լայվս, հարյուրատ Ֆրունզ կա, ցավը տանը։ Հələ կանի Լիֆտին մի հատ ղրկի էլ տենամ շեշտի դու ով քո։ ես։ Կյանքը լը շեշտի քո ամուսնյա կտա։ Եթե իմ ամուսին Ֆրունզն ա հանեմ։ Վայ, սիրտս վատացավ։ Իրոք, ինչ է իրոք, բրատ 666, դու ով ես։ Ո՞ր ա Ֆրունզը։ Հարմար չի, թե չէ կտայի։ Իսկ Ֆրունզը ով ա, կներեք։ Մենք չենք Ես որոնց չեմ ճանաչում, մրկա է։ Ասում ես որոնց չեմ Սվետի, մի րոպե, մի րոպե խոսամ էլի ժողովուրդ։ Սվետի ամուսին Ֆրունզն, հա։ Կներեք։ Այ, լավ չեմ։ Բրատ 600, մի րոպե հələ, բրատ 666, եթե չես ասում ինչ Ֆրունզ է, սա ավելի լավ ա քեզի բլոկ եմ։ Հա, լքես տարածքը։ Հա։ Կարում ես հելի լիֆտ խոսանք, իմանանք ով ես, ինչ Ֆրունզ Էս մեր աղջկա սիրտն է մի կոտրեք։ Այ քեզ բան, ամեն րոպե գաք Ֆրունզ, Եթե Ֆրունզ, Ֆրունզ, Սվետա դու ես, բերանս որ բացին, փակող չի լինի վրա։ Չէ, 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 չանես տենց բան։ Ես նայած չեմ, ես էլ ուրիշ տեղ եմ։ Հա, հա, մետեն էլ հարմար չի, տենց բան չանես, Հասո։ Դա կարիճին բլոկեք, էլի։ Չէ, չէ։ Չէ, ախտել ինձ պետք է։ Մարինի դոմիկի մեջ ես։ Հա, Ֆրունզ, մամայիս դոմիկն ա հետո, ինչի համար։ Հա, մարդս ա Հալա։ լայվս։ Ոնց մարդս ա։ Ոնց, ամուսնացած ես։ Այո։ Լավ, դե մարդը քանի ստերում մի հատ հարցնեմ, կթողի քեզի կլուբ տանեմ։ Հա, մի հատ հարցուր հետո կռվի մեջ ընկնես, ախպեր։ Հա, էլի, Բաժանված եմ։ Բաժանված եմ։ Լավ չունի։ Ես ուզեմ հետամ, իր վաղը 303 հետ էտում եմ կոկոտը ժամ։ Չէ, 303։ Ահա կյանքը։ Վայ, Դες։ Էլեն, ուր ես կորե։ Վայ գոնձս, հա։ Ահա կյանքը։ Վայ։ 303։ Այ Էլուշ։ 303, ես քեզ ոնց եմ սիրում, կայնի մի քիչ խանդի տեքստ։ Վախ, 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 ես եմ սիրում։ Խանդողները սուր են ինձի։ Վայ, ես վատ եմ մորս արել, սիրտս վատ։ Արա, էսի Ֆրունզը չի խաբում այս բրատը։ Չէ, Ֆրունզն ա, Մարկս ա, ճիշտ ասում։ Զգացմունքներիդ հետ ա խան, բրատը, զգուշ եղի։ Աղջի, աչի վրի կլուբն ա, ես գիտեմ։ Ինձի պետք չի Ֆրունզ ջան ասել, որ Մարդը կլուբն ա։ գիտեն, նայ կլուբի Հələ մի րոպե տեղը։ խոսամ, ես սաղ կլուբները գիտեմ, ընկեր ջան։ Ֆրունզ ջան, սենց ասեմ, ջան էլ չեմ ուզում ասեմ, բայց ու ինձի Հա, մի պետք չի, ասա։ դու ինձի բացատրես, որ կլուբն է տան, որը չէ տան, որն էլ ուզեմ, ես Հա, կարամ իրա, հետ ասեմ։ Ֆրունզը մի ասա, Գագո ասա։ Ֆրունզը մի ասա, Ու ինչ, հələ մի րոպե, ու ինչ, կայֆ էր ուզում եմ, անում եմ։ Խոսքի մարդ Այո։ եթե կարա մարդուն թողի, այդ մարդը ինչ ուզի կարա անի։ Լսի, ինքը հիմա ես Սվետին գրկած, բան են անում ու քեզ է խոսցնում են։ Դրա տակ բան են անում, մի խոսա դու։ Ֆրունզը Կամ ինձի չի կլուբից կա, հետո ուր հələ ենք մի գնալու։ րոպե, Ֆրունզը ինձի չի կարա զանգի, հասո Ֆրունզը ստեյա ու հեսա զանգում ա քեզի։ Ինքը ինձի չի Հասո կարա զանգի, կլուբից հետո որտեղ ուր ենք ինքը իմ հետ գնալու։ չի խոսում։ Ինքը իմ Հասո հետ կլուբից вообще չի հետո ուր ենք խոսում։ գնալու։ Հասո։ Կլուբից հետո ուր ենք գնալու։ Ոչ մի տեղ, տուն եմ գալու։ Ես տենց եմ տալի։ Ես ասել եմ, կլուբ ուղիղ տուն հետո։ Այո։ Ետ հանդարտ 33, չշեղվես ոչ մի տեղ եթաս, այ քեզի Հյուրանոց բան։ քո մերդ գնա, լավ չես։ Հյուրանոց ես չեմ գնում, աղջիկ ջան։ Անծանոթ բլոկեցի։ տղու հետ Տեղը խառներ։ չեք բերում, ինքը տան աղջիկ, այ ոչխարներ։ Ֆրունզը Ինաց դավաճան ա։ Լսի, ինչ անեմ, որ դավաճան էլա։ Ես իշ կարամ անեմ։ Հիմա Ֆրունզը Այ էս երեքերի հետ նստած ա։ Լսի, հայ ինքը կարա տղա հետա ինչ որ մեկի մոտ քեզի գա սիրի։ Հələ մի րոպե, կետիկներ, մի րոպե, էլի, կետիկներով ջան, դե լսի քեզ ինչ եմ ասում։ Հա, որ Ո։ գրել ես աղջիկ Ջան։ ես, ինչ ես, այ թուլի տղա ես, ինչ ես, 100%, կետիկներով դու թուլի խոստեն։ բաստակ։ Լսի, ինձ հետաքրքիր չի ով ա իմ վրա գժված, ով գժված չի, ոտերս տենում ես, ոտերից չի։ Կա, ով որ գժված ա, թող ինձ հիմա գա Որես տանս մեջ, պորտը տեղը կայնի դրես, նայ։ հայաթից դեմը, ու մի հատ է մտա լապարոշ բերանդ բացի, փակող չի լինի։ Ո։ Ֆրունզը գժված ա, Հասո էլի, Ֆրունզը իա քեզի լուրջ, ասում ա Գագո ասենք, ցավը տանը։ Հələ մի րոպե, իա լուրջ քեզ պիտի հարցնեմ, հելնեմ թե չհելնեմ լայվից մեջից։ Ասա։ Մարդկանց հետ շփվում եմ, կարող ես քիչ լենքով խորխեմ վրեյ։ Օր, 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 արդեն Всё, 7 հարգանի հասար, ասո։ Հասո Ֆրունզը ասում ա քեզի Գագո ասենք, հա։ Այ, վայ վրես դուրս տվեց, հոյ։ Վայ Ֆրունզ ջան, ինչ մեղք էր դու։ Ինձ հետաքրքիր չի, ինձ ով ասում լայվից հելնեմ։ Այդ տվյալ անձնավորությունը իմ հետ չի ապրում, ինձ ոչ մեկ չի կարող ասի, ես հելնեմ իմ լայվից թե Ջան, չհելնեմ։ ես քո դուխն եմ սիրում։ Հենց հիմա հերի շորը հետ հալքի 33-ին զանգի ու գնա ցկցկալու դու ոչ մեկի գոր չունես, արևս։ Չդնես։ Ես հեսա կասավորում եկուս կեթաս կլուբ դու գոր չունես։ Նելս կներես էլի գոռալուս համար ժողովուրդ ջան, կներեք, որտեվ ներվայնացա։ Ոչինչ, ոչինչ։ Երկուս կեթաս Փարիզ, կայֆավատ կլնես, այնտեղի ախրանիկին էլ եմ ես ճանում, զանգեմ կասեմ մեր աղջիկը որ խմի կռիվանի, Ազիզ մի ներվայնացի Ֆրունզ ջան։ Ես ուզում եմ Գագո։ ներվայնանում եմ, որովհետև մտնում ես կնգատ կողից ավել պակաս բաներ ես գրում։ Մեռնեմ թե էսի քո մարդը չի, քո մարդը սենց ջերմորեն չէր խոսա։ Հիմա կնիկը շերեփով կխփի ճակատի։ Ասում եմ Էսի իմ մարդն ա, իմ մարդն ա, վայ, գիտեմ որ ասում եմ, էլի, ժողովուրդ ջան։ Բրատ ջան, դու իր ամուսինն ես 100%։ Ֆրունզն ա, Ֆրունզը գիտեմ, ասում ա ֆեյք քեզի էջ ա։ Գագո ասենք։ Ֆրունզը Հա, ասում է Գագո։ չկա էդի։ Այ քեզի։ Հասո, Ֆրուզ ասում է քեզի գագո ասենք։ Ասում է Ֆրուզ հելանք, երկես չէ իր հետ։ Ոտերս այդ տվյալ մարդիկ ուտում են, ով որ կարա ինձի գագո ասի, կարա մի ամիկի չսնեմ լիֆտից հենց հիմա։ Ու ով որ է կարա լիֆտի մեջ իմ վրա կայ բռնի, չասեմ լիֆտի մեջ էֆիրի մեջ։ Արա լիֆտի վրա չէ, տակը գրում է քեզի Ֆրուզը, ասում է ասա գագո, քեզի գագո ասեմ, վերևը ոչ մեկ չի ասում, դու կարդալ չգիտես, այ քուրո ջան։ Ֆրուզն ա գրել քեզի տակից, ասում է ասենք գագո քեզ։ Ֆրուզ կարող է մի ամիկ քեզ էլ ասենք Լուսինե։ Կամ չէ, չէ, ինչ Լուսինե, Ալինա։ Այ Ալինա տոշնյա, տոշնյա, Ալինա ասա։ Ալինա լավ։ Փարո, փարանձեմ։ Լսի, Ֆրոզ, մի արի ստե ավել, իմ լայվից մեջ աշխատի ավել պակաս բաներ Հա, մի հատ չգրես։ է շեշտում ա, Մարինի դոմիկում ես դոմիկ, մնում։ տես նախ Մարին չի քո համար իմ մաման ա, ու իմ մոր դոմիկ տա, չորրորդ հերթին ես ստեք մի արի քեզի ֆուֆլոյի Հա։ նման տայի։ Ջան։ Այս այս մարդ իրա մոր հետ ա ապրում, հա ինչ անենք, մի քիչ անախորժություն ա եղել, հիմա իրա Հրանդը տունն ա, ախ քեզ ինչ, Հրանդը տունն ա, թե ով ա տունը։ Ամուսնացել ես, գնա կնգանովը, կնգատ մի հատ շղթի մեջը քնի, ինչ ես դայաղնում։ Արա մի վատ ասա։ Մեղք եմ, արա։ Ասո մի կտրի, ասո։ Մի հատ ասա կողից։ Արտակ ասպա ֆրոնս, հա վայ հարցեր մի գրի, Հրանդը ստե ա, թե չէ։ Թե չէ, ասա։ Հրանտը ով ա որ։ Ինչ? Հրանդ էլ դրեց։ Հրանտը ով ա։ Իրա պապան ա։ Իրա պապան ա։ Կնիկս գրիպ ա։ Ինչ անեմ կնիկդ գրիպ ա, ինձ ինչ ես այդքանը։ Ասա, Գլուխը ցավում ա։ կնիկս, կնիկս բան ա, այն սեքսից էլ ա վատ։ Ոչ ասես դաշտանա կնիկը։ Այո, ճիշտ եմ ասում, մորս արը։ Ախպերականը։ Լսի, չէ երեխեք, ստե մի հատ բան կա, երևի մեր Հասոն Ֆրունզի հետ շատ կներես, էլի Հասո ջան, երևի դու իրան ավել գիշերը ավելի լավ ես, в общем, դմդդա արել։ Այդ Սվետը չի կարում, չռում ա տակից, բան ես։ Արա լավ, արա կարիճ, արա դու խո։ Լսի Ֆրոնս, Ահա, գիշերվա երեքը գնաս դրել։ լայվի։ Դելը մի րոպե, ժողես։ Ֆրոնս, կարաս հելնես լայվիցս գնաս, որովհետև եթե ես քո հետ չեմ ապրում, աշխատի ինձանական չասես, իմ փոխարեն չխոսաս։ Որ իրան ես սիրում, ես քեզի չեմ բաժանում։ Նայ, դու քո կյանքը, դու գիտես։ Եթե ուզենաս իմ հետ խոսաս, զանգի համարս ունես։ Կարաս դաժե WhatsApp-ի չորնին հանես գրես։ Ժաշտան վրա էտա ագարկա թուլա, էտա որ ինձի գրել ա ագարկա թուլա, վայ ժաշտան վրա էտ գանդոնի բալա։ Էտի Ֆրոնզը չէր գրել։ Ասա գնա մորդ քն։ Ֆրոնզը չէր, Ֆրոնզը նորմալ։ Ես 22 տարեկան եմ լինում։ Ֆրոնզի հետ չեմ ես։ Հա, բլոկիկ է դրան որ Հա, քրֆեցին։ բլոկել եմ։ Ջան, կներեք արտահայտության համար։ Հաս, հաս, դու հղի չես, հաս, բա հղի չես Սվետը։ Նա։ Ինչ? Բա հղի չէր Սվետը։ Ինչ իմանամ։ Հասուն չի անում, որ իմանա։ Սվետից հարցրեք։ Հասո, ես Սվետին կհղիացնեմ, դու գնա Ֆրոնզի հետ։ Վայ, լավն է։ Լավն է, իրեք կար, երիրեք։ Բայց Ասենք երեխա ինքը չի, որ մի հատ էր։ Լսի, ես երեխա չեմ, 22 տարեկան եմ։ Երեխա լինես դու։ Այսի լավը չէր սրանը բլոկ արենք։ Հասո ջան, կարիճին բլոկի դու հետ հա, ցավը Ֆրոնս փրկի քեզ։ Ֆրոնս փրկի քեզ։ Հա էլի, թամս ճիշտ ես գրել, փրկի քեզ Սվետից, թե չէ մնա խոլերա կկպնի։ Բայց Սվետը նորմալ է, հա։ Լավն է։ Ագարկայա։ Թե այս Լավ միտով է։ վարակված ագարկայա, ինչն է նորմալ։ Հասոն դրա վրա Վայ, մտածել թամը վերա, վայ, թամ, դու, թամ, հələ էլի լիֆտ, էլի մորս արեմ։ Գրել ա Ֆրոնս, դու փորձի ուրիշ բան պատրես, շորերդ մի պատրի Հասոյի համար, Հասոն մերոնքական ա։ Վայ, թամը Մեծա ստեմ Հասոն ես մի հատ քեզ։ մեծահարուստի հետ եմ պսակում, նոր Ֆրոնսը կիմանա իր հալը։ Գալու է քոփի է։ Հասոնը քացը կպշիկ գլարի։ Հասոնը նեց կուկլայա, Հասոյին տենողը գժվում ա։ Հա, Հասոն նայեց այդ հայլու մոտ հետևը շարժում, սաղ այդ մասան ծռել էր հետևի վրա։ Արա բա ինչ ա, բա տենաս կլուգում ոնց ա պարում։ Դու պատկերացրու ես այդ Ֆրոնզին ինչ արել Հələ մի գիշերը։ րոպե։ Ջարդել ա Ֆրոնս ուր կորար։ Մալադեց, Դերա դե մալադեց։ լավ ա։ Հասո, բայց Ֆրոնզը տակը դիմանում էր։ Որտեւ ինքը պարելս տեսել ա, մանցոյա մնացել, դրա համար է գրել ա մալադեց։ Կոտրում ա, մալադեց, կտրում ա գրել ա Ֆրոնզը։ Հոսո, հոսո։ Հասո, բայց Ֆրոնզը տակը դիմանում էր։ Վայ, մորան։ Չէր, սերիոզնի դիմանում էր։ Ելը մի րոպե, ինչ, Ֆրոնզը ասում ա գալիս եմ։ Լսի, կետիկներով 707, որ մի բան հաստատ չգիտես, պի խոսա։ Ինքը չի կարա գա իմ մոտ, որտեվ ինքը Հասո, բայց դիմանում էր տատը։ Չորրորդ հերթին էլ ես իրա հետ չեմ միանա, մինչև ինքը իրա կնգան ռադ չանի, ես իրա հետ չեմ մնա։ Ինձ է վերցի տանի իրանց Թոմիկը մնամ բաջաց դու։ Ես տղու հետևից ընկնողը չեմ, լսի դե 707։ Առասարակ, տղու մակարդակի չեմ իջնում, ինքը ինձ սաղ տեղով չորնի արե, ու հիմա պրոստը մտել ա լայվից մեջ կապիկություն անում։ Հա, բայց լսի էլ է։ Տատը դիմանում էր հարիֆը։ Հələ մի րոպե, Էլեն, մարդը ասպա կնիկ չունի, բա նկարները ինչ ա TikTok-ից, Բա Facebook-ից, նկարները Facebook գցում սաղ որ, արա։ Հա, էլի Հասոն նստի դե, տես ինչ ես արել։ Գրկախառնված, Էլեն։ Նկարն, հələ էջը կուղարկես մի հատ ինձ, ես բան եմ արել, կորցրել եմ մոտիցս։ Ո՞ւմ էջը, կսերս։ Այդ Facebook-ը մի հատ ինձ կգցես, ես իմ մոտից կորցրել եմ։ Ամեն օր նկար էիր գցում, մի հատ ես ու ասում ես կնիկ չունեմ, յարեմ խաբում ես, հա։ Դու տա ասում կնիկը կողը նստած ա, ինձ հիմա է գիրկը նստած կողից խոսում ա։ Համ անում են, համ խոսում է։ Հա։ Տեսե կարող է հելնենք գանք ձեր գեղ, քեզի կվառենք դոմիկիդ մեջ կնկատ հետ, եթե կնիկ չունես։ Եթե ունեցած հաշվառ ենք տալու քեզի։ Ախպեր, բայց չի դոմիկը մնաք, տուն չունի։ Ունի, վարձով ա ապրում 30,000, գողացել ա։ Մի հատ գողցած տուն կա հələ, ասա կարող է ուզես։ Գողա, ի՞նչն ա Էդի գողացել։ լսի, Ֆրոնզ, ինչ ես գրել գողացել, այդ աղջիկը քեզ ուրիշ հարց ա տալի, դու ուրիշ հարց ես Էլենին փայական խոսում։ Կարում ես հելի լիֆտ, եթե դու լավ տղա ես, ներկապային հելի լիֆտ։ Այսքան մարդ է սպասում ա Հա, քեզ։ ես Եթե լավ տղա չեք վախում ինքդ եմ։ կողը չի, հենց հիմա հելի լիֆտ։ Որ ուրեմն կողը տա, որ վախում ես հելնես լիֆտ։ Ու տեց արխայն էլ կնիկը թողել ա մտել ես իմ լայվ, կամ ինչ երեսով ես եկել իմ լայվ։ Ֆրունզի անունը իսկական ի՞նչ ա։ Ֆրունզի։ Անը Ֆրունզ ա իսկական ի՞նչ ա։ Ֆրունզա ի՞նչ ա։ Բայց ինչ ձևի տղա է, նորմալ տղա է, թե այն վարդի ասած տղան է։ Մտի վիդեոն է մեջ է։ Էլեն գրել ա կարող ա լավ չես, մենք բեսամբ լավ ենք։ Տես արա, կարող ա դու լավ չես։ Լուրջ եմ ասում, խելոք պայ քեզի կհելնեմ կգամ Հայաստան դոմիկդ կվառեմ, արա։ Սովետի կին էլ հետը։ Այսինքն քեզի կհանենք, ոտի թայ կթողենք, սովետի մեջ թողենք կվառենք։ Վայ, Սովետ ջան, Բաջազ ինչու՞։ Հասո, բայց ինքը առաջին մարդը, հա, Բաջազ ցավոք։ դեցի Ֆրունզն ա։ Բայց ինքը քո առաջի մարդն ա։ Քո հետ ով ա։ Ասում եմ, Առաջի չի, հա, ինչ ես գրել, արա։ Ֆրունզ կարող է որտես կողեն բերանդ։ Լսի, քեզի Էլենն ա ասում, կարում ես հելի լիֆտ։ Էտենց դու Կարող ես խորտակից հելի, մի եթե գրի։ չես կարող հելի։ Հելի ուրեմն գնա։ Արա նայ, գրած ա Ֆրունզ ասոսեր։ Արա, էսի բա էջ եմ բացել։ Այ համբալ խես անուններով էջ բացել ընկերուհուս։ Էդի ուրիշ մարդ ա։ Ծանոթ, հա։ Կեղծ էջ ա էդի, 100%, հա։ Հասո դե դմկը գրես, որ վաղը իթանք կյանք։ Հա։ Բայց ուր ենք եթալու։ Կլուբ։ Բա հետո։ Հետո ոչ միտեղ։ Հետո տուն։ Էլեն դե մին իրա դելի, ինչ գիտես ինքը տուն ա ուզում, հետո կարող է դու Տուն ա գնում, ես իրան ոչ Չէ, չէ, տուն չէ, ավտոյով ուղարկի ֆրան միջև լուս։ Հա, ֆրալու։ Բա ես ավտո չունեմ, ցավը տանեմ։ Նոր կֆրֆրակ։ Ես ավտո չունեմ։ Ով։ Ես։ Տաքսիով կհելնեք։ Դե չունես, ուրեմն ինձ քիչ չստես տուն, դու էլ կեթաս տուն, որտեվ եթե ես կլուբում խմամ, պիտի տուն գամ, ուրիշ տեղեր ես չեմ եկել։ Հա, բայց դու խոսքի կարամ քեզան խոսքի քեզի թողեմ միտեղ հյուրանոց մնաս, ես եթամ տուն։ Չէ, բայց ինքը տուն ունի, խի։ Չէ, ես տուն ունեմ, ինչի պիտի հյուրանոցի փող տամ մնա։ Ախպեր դու չես տվողը, ես է։ Հե, Ինչ ինքը անեմ։ տուն է, տուն է գնալու։ Հələ մի րոպե, հələ սաղդ կարաք Ֆրունզին հարցնեք ինձ սիրում ա, թե չի սիրում, որ մտել ա։ Հələ այդ հարցնեք, ասա Սվետին է, ասա Սվետին է սիրում, թե Հասոյին շատը։ Սվետին է սիրում, թե Հասոյին, հələ ասա Ֆրունզ տեղ ես։ Հասո, թող մի օր քո մոտ մնամ, մի օր իրա, չի լինի տենց։ 303 կարող ա խառնես։ Հա ինչ։ Դե ասում եմ, աշխատի բառերը չափավորել։ Չէ, տես Ախպեր, բաներ ես մի ասա։ Ատես բաներ մի ասա, Հասոնը տենց աղջիկ չի, որ խոսքի ուրիշը օգտագործածին, էլի Կարող ա տենց։ գիտես, թարակաման եմ, պիտի աջից ձախից քունեմ։ Գրել են ոչ մեկին։ Գրել ա ոչ մեկին։ Գրել ա Սուտ ոչ ասում, մեկին։ կնիկը կողն ա, սուտ ասում, այսօր է շորերն են լվում փռում պարանին, ասում ա կնիկս կողը չի, գիրկը նստած էր։ Ո՞ր դու ես տեսել։ Գնացել եմ, որ ասում եմ։ Գնացել է։ WhatsApp-ով զանգում էր, հա? WhatsApp-ով Չէ, զանգում։ բա, ես եմ գնացել։ Չէ, ինքն ա տեսել։ Այսօր բաճաց դու էի տեսել եմ։ Կնգա հետ էլ ման էր գալի թևթև մտած։ Հա, գնացել էր գյոզը, իր դրե։ Արա դե մի հատ դանակ չկար, մորթը իրել էր։ Գիրկս ազատ ա, վայ, վայ, Էլեն ջան, հուզվեցինք, իրա գիրկը ազատ ա, սուտ։ Ա նկարներդ ասենք, թե քեզ ասենք։ Արա դե Facebook-իդ նկարները ջնջի, որ հետը չես։ Հա, Ես դե հենց հիմա գրի, որ Հասոյի համար գժվում ես։ Եթե ինքը ինձ չի սիրում, ոնց ա ինձ սաղ տեղով չորնի արե, ուրեմն կնիկը մոտնա, համարս էլ ա չորնի, WhatsApp-ս է, TikTok-ներս է, էլ որ էջերը ասեմ, Telegram-ս է, սաղ չորնի արե, համարս էլ հետը։ Հեսա Ու որ այսքանից հետո եկեք թե անգամ խոսում ա, կնիկը կողնա, կողից մտել ա, վրես ուղարկի, ուզում ա կայ բռնի։ Աղջի գրել ա, որ քո համար գժվում ա։ Ուրա։ Ուշքս եկում ա։ Էս ժողս, էսի աշկի Սվետան ա, էս Ֆրունզ Հասո սեր որ գրել ա։ Որ է, չա Սվետը։ Հա, այս էջը մի հատ բլոկեք։ Որ էջը կանենք դրան, էսի Facebook Ֆրունզ Հասո։ բլոկում։ Հաստատ Հեսա բլոկ Սվետիկն ա, ենք, Ֆրունզի կնիկն ա։ Բլոկել եմ սրան, վсё։ 170 հոգի, ոնց եք սիրուն հայեր, լավ Հա, հայեր։ Սվետն ա, զգացվեց 707 որ Սվետն ա։ Բա շուտ ասեր որ Սվետն ա, մի հատ Էլենին ասես, թե ով լցեր վրեն։ Հա, այդ իա հաստատ Ֆրունզն ա, 100%։ Հա, ասում եմ իրա էջն ա, ես իրա էջը գիտեմ։ Էթոր ջան։ Մի վատացրա։ Կարիճ ասում ա մի հատ ինձ բլոկեք։ Հələ մի րոպե։ Ֆրունզի վրա գիտես ոնց եմ լցել, լսի Սակո ջան, ստե տես թեմաներ մի խոսա, ինձ հետաքրքիր չի, դու իմ վրա ես լցե, ինչ ես լոկ, էլի։ Կանի բլոկ եմ։ Կայնի բլոկ եմ, կյանք։ Հա, Դու դու ես, ես ու Էլենը ոնց ենք աշխատում։ Հասո, ոչ թե քեզի։ Դու ջոգիր։ Մի հատ կարիճին է բլոկ։ Ուրիշ չեմ ուզում լսեմ, տանել չեմ կարող։ Հենց ինքն ա ինձ Ֆրունզից կտրե, ամուսնացել այդ Սվետիկ բոզին։ Կիսուրս իմ չուզող տա, ցավը տանեմ, կիսուրիս անունը մի տուր, չուզոյ ա ինձ։ Ինչ քֆուր ասես, Ֆրունզի Հեսա մերը ինձ եկա։ ասել ա։ Յանեմ ես, ժողս, դուք պատկերացնում եք, որ ես ագարկա եմ կամ բոզ եմ կամ ծծող եմ, որ գրել են։ Իրա մերն ա ասել սաղին։ 100%, ասենք այդ Ու ինչ ասել Ֆրունզն են էլ հետն ա ասել։ Նա դե, այդ ինչ ասել են իրանք են կյանքս, դու ոնց կարաս վատ աղջիկ լինես։ Ջան, 333 եկավ։ Պրիվետ։ Քեզ ջղայնացե, սիրունս։ Քան ձեզ ես չեմ սիրունացե։ Է, ջղայնացե։ Սիրունացե։ Երեխու սայթով եմ ես իմը, դե անես ռոզի Ամոթա գոնե աղբորդ մոտը տեց մի խոսա։ Իա լուրջ ես ոնց ուզեմ կխոսամ, քեզ պիտի Լավ անում, հետ ինչ արա։ Մուզիկ մի հատ ստեյջ սիրուն հելի չորնի։ Բլոկել եմ։ Բաց Երեխեք, եթե գիտեք ինչ կարաս եմ ուզում ընտանիքիդ համար։ հասկանամ։ Երեխեք, Կյանք։ Ֆրունզ գնա ժավել խմի։ գիտեք ինչն ա մոտս մութ։ Իրանց տնեցիկին թողած ընկել են խալխի հարցերով։ Քուրիկ ջան, դու էսում էս էսով այս 333-ը։ Երեխու էջով ա մտել։ Էլենը լա ասա Ֆրունզ մեջն ես թե հելար։ Արա Քո Ֆրունզ մեջը դա թե հելել ա։ Արա մեջն ես մեռանք հարցներով, այ խոտ, հələ գրիտենանք ստեղից հելի լիֆտ, եթե չէ մաքրվել ես իմանանք։ Ֆրունզ Ֆրունզ դու մեջը դա թե բալկոնում, հելել հələ է։ մի րոպե, Ֆրունզ դու բալկոնում կանգնած սոխ ես, մեկը գրել ա։ Դա ինչ ասես գրում է, սոխ ես գրել է։ Վրեն բոցվում են։ Ֆրունզ, Արա Ֆրունզ տեղ է։ Քլիկ։ Տես։ Որտեղ եք, երեխեք։ Կարի Ոնց հուշին անում, անեմ, դե թե չի ես կմեռնեմ։ Ժող որտեղից եք։ Գրել եմ բալկոնում Ոստես չի, կախված իմ սոխ տեղը ես, կոնկրետ Ֆրունզ։ ձեր մոտից չի երևում, ցավը տանը։ Բալկոնում կախված սոխ է։ Մեկը գրել ա արի չկուտս ծծի։ Ինչ ասես գրել։ Արա, տենում ես քեզ ինչ ած գրե։ Մեջն եմ դրե։ Գրել ա մեջն եմ դրե, այդ աղջկա մեջն ա դրե գրել ա երևի։ Այ արա։ Արետից Արա ձևա։ Ֆրունզ հələ լիֆտ հելի մի հատ։ 333 դուք որտեղից եք։ Հոկտեմբերյանից։ Հա։ Հա, Հասկացա։ ջոկեցինք ամ։ Դե ինձ Ֆրունզը չի զանգել, Ես 303 դու ասա։ 303 հələ դու ասա Հասոյին զանգի, տես կզանգի։ Բայց որ զանգի ցավը կֆուրան։ Երևի ցավը Ասա տամ, Էլեն ջան, Հասոյին ինչ ասում։ զանգող կֆուրանողի, ատենց ասա։ 333։ Այո։ Ձեր անունը ո՞նց է, եթե ասում եք, էլի ստոպ։ Ռոզի։ Ռոզի։ Ի կլասով 303, 40 համար 303։ Հա ջան։ Հələ Ֆրունզին ասա, Ֆրունզին հարցրու ասա, որ Հասոյին զանգես կֆուրես անելու, որ ասպես զանգի։ Չորնի ասա տեղով չի կարա զանգի։ Հա, բարգի։ Ալո, Սելեն։ Աղջիկ ա, բարև ձեզ։ Բարև ձեզ, քուրս, կներեք։ Մի վատ ասես, մա սիրուն տղա Ինչ եք անում։ Ֆրունզի մաման պպզել է, Ֆրունզը հելը տակից փախել է։ Է, մի րոպե, Ֆրունզը որ ծնվել է հիվանդանոցում, բժիշկը եկե աշկալուսան գործը, ասի Ֆրունզն ա ծնվել, ասել է սուս շուխուր մի արա, թույլիմացություն ա։ Արա մարդ ինչքան վատ մարդ, ինչքան պետք է չսիրված լինի, որ անունը Ֆրունզ լինի խոսքի։ Ու թույլիմացություն։ Խոսքի հիմա ինքը տենում ա, որ սաղ իրան կպնում են ու ինքը ձեն չի անում։ Այդքանից Հա հետո դե ձեն մնացել անի, ա հատս ստե։ կոխեմ մոր սիրտը։ Խոսքի այդքանից հետո մնացել ա ստե։ Խորխան վրան ստե։ Ինքը Այ պիտի Էլեն։ մեկ հարց կունենա, այ թուլա։ Էլեն։ Գրես, բլոկի։ Հա, հա։ Էլեն ջան, մի հատ 303, շատ չէ, էլի, մի հատ այդ աղջկան կհանես, ախպեր, զագմուժիտ են արել։ Ումը։ Շաքե, Շաքե։ Ինձ չեն ղրկել լիֆտ անելու։ Չէ, զագլուժիտ են արել Եթե այդ աղջիկան։ զագլուժիտ Շաքե են ջան, արել, չեն լսում ես մի հատ հելի լիֆտ, որ լիֆտով կարամ հանեմ, ես չեմ իմանում ձեր վրա։ Թամ քեզ էլ ա գրե Ֆրունզը։ Չէ, հես ասում ա բանը։ Ֆրունզ, ես ու պապատ, հələ մի րոպե սխմենք կնգատ, էդ իմ փայական էր ասում կնգատ, ով որ իմ փայական էր ասում իրա մամային դնեմ դոշիտ վրեն, քո մամային դնեմ քո դոշին, եթե էդ ինձ էր վերաբերում կնգատ։ Քեզի չէր ասում։ Հա, եթե Սվետին ես ասում, արխային կարաս խլեշես, այո։ Այս Սվետի հետ է, քո հետ չի։ Աղջիկ ջան, բայց դու իրա կնիկը չես, քեզ խի պիտի ասեն։ Դե նախկինն եմ էլե, կարան ասեն։ Հա, դե կշեշտեն։ Բայց հիմա ներկա չես, չէ՞։ Ֆրոնս, եթե ստես, իմացի դու վշտել ես, ապեր, դու չգիտես ում ես ինչ գրել։ Թամ քեզի վիրավորանք ա գրել, հələ հելի լիֆտ։ Ինչ ա գրել, թամ, հələ անում եմ լիֆտ, հələ արի։ 333, քեզի պատպիսկա եմ տալի մի հատ ցավը տանում։ Թամ էդ ինչ ա էլե։ Նա սայթ ախպորս եմ ուղարկել։ Քեզ Թամ էդ պատպիսկա ինչ ա եմ էլե, հələ մի րոպե, ժողովուրդ խոսեք, հələ խոսում եմ բա։ Էդ ինչ ա էլե։ Իրա հասցեն ինձ SMS արա, ես չեմ կարող 5 րոպեն մեկ մնամ էֆիրում։ Իրա հասցեն Հələ դա ինչ ա գրել քեզի կյանքս։ Հə։ Դու հենց հիմա SMS արա։ Որ սայթը Երկրորդ փողոց ա մնում, բաջաս դու կյանքս դու լասա ինչ ա գրել։ Էլեն Թամին ա վիրավոր է։ Թամը ինձ Հələ էֆիրը փակ է, էլի SMS արա։ ախպեր։ Մի հատ էֆիրը փակ է, էլի։ Հələ մի րոպե, մի րոպե, էս գողականի նշանով նար 202 դու ով ես։ Կարող ա էդ էլ ա Ֆրունզի էջը։ Ախպեր, մի հատ էֆիրը փակի։ Երկրորդ փողոց բաջաս դու, չէ, թո մնա էֆիրս։ Շփվում եմ ես։ Շփվում ես, բայց այդ լրբի լակոտ իշխան լավ մարդ կա, վիրավորում է, չես տենում։ Գրել եմ։ Իրա հասցեն Ո՞ւմ ա է տալիս ոչ։ վիրավորը։ Ո՞ւմ ա վիրավորը։ Խոսքը այն աղջիկը, որ հելել էր վերև։ Հեսա տես ամեն ինչա գրել ինձ, գրել ա գիժա, հեսա նա ինչ եմ անելու այդ հորթին։ 100% թամ ավտոյով ես։ Թամ արի ինձ էլ վեկալ, իրար հետ էթանք։ Էլենին էլ վերցենք, սաղին էթանք մի հատ։ Էլենա, Մի անգամ մտեք Ռուսաստան, Էլենին վերցեք գաք, չէ՞։ Եկեք ավտոյով ինձ վեկալ եք։ Թամար ջան, մի հատ Հա, հետս կապով բաջաս էլի։ դեցիա։ Ֆրոնս քեզ դամգելու եմ, ապե։ Այո, այո, բրո, բրո, որ ինձ բան ասե, չէ՞։ Մերսի։ Ինչ գիտես քո մասին։ Էն լավ Իմ ախպեր մասին ուր ա։ ա որ, էն լավ ախպեր ուր ա որ դրան լավ տփել էր։ Տայ չի։ Չէ։ Ֆրոնս քեզ դանգելու եմ, ապե, մորդ է։ Ապրես, բրոս, դզիր դու ինձի։ Դզես թույն։ Դա չեմ ուտում։ Հեսա էլի կտփեն։ Հələ մի րոպե Շաքե անունով աղջիկ ա ուզում լիֆտ ելնի։ Հա, Շաքեն, Շաքեն մեկը զագլուժի տալիս, Շաքեն ինձ մոտիկ ա։ Ալո, Շակ։ Ով ա փակում անընդհատ, ես չեմ ջակում։ Շաքե, Ոնց հորս Ֆրոնզը քեզ էլ ա գրել։ Ֆրոնզը խի պետք է ինձ գրի, այ տնաշեն։ Հələ մի հատ կայնի Շաքեին բացեմ։ Ասենք հորս արև չի տեսնում, մտնում ես որ մի բան գրես, Նայիչա գրել են, էլ է թամը նայիչա գրել։ Ֆրոնս նայ, Կակե բացել է։ Էլի Ֆրոնզի վրա նայ։ Ֆրոնզ դու պրոստը չգիտես ում ինչ ես գրես, թե ու ուշադիր լսի այպես։ Մամա տեսոր լացելու ա քո համար, թամն ա գրել մեր Վարդաշենի դպրոցի։ Եմ որ խոսքի մորս արև։ Վայ թամ, վերջն էր։ Շաքեին ոչ մեկ մոդեռն է, հանկարծ չփակի, լավ։ Երեխեք, ես իրան չեմ բլոկե։ Չէ, քեզ չէ, ախպեր, քեզ չեմ ասում։ Հայ, Շաքեին ես չեմ ոչ մեկ բլոկե։ չփակի։ Ֆրոզ նայ քո մի րոպե, սեփական զուգարանը չունենաս, մորդ քունենք։ Վայ անա, վայ բեզ լավն էր։ Վայ բեզ, վերջն ես։ Հել էլ ա խոսք այնքան գրուզի տարիք հել ա վախից։ Ու սկսեց սաղին գրելը։ Լցիկ վրեն հելավ։ Բա որ հիմա ֆարտա գաս տե ինձ խփի Ֆրոնզը։ Բա որ գա մեր տուն։ Հիմա բա որ եկավ։ Չեմ բլոկում, դու վախում ես, հաս։ Ինքը գալիս է Հասո, խեղդում ա, Շաքե։ տապորով ա Այ խփում, Շաք։ խեղդում ա։ Քացով բենիս, բոքսով բենիս, Շաքե։ իրան է տա։ Հա ջան։ Ոտերը տուտում է։ Հեզի բանա, դրուկներ ոնց որ միամիտ ուզում էի նամակ գրեի, հելավ էլի դրուկ տվեցի, մի հատ դմնայի։ Բայց չի գա ձեր տուն հաստատ։ Կգա, Այ լավ լայվի չէ։ համար։ Որ կֆրտինք դրա համար դրան։ Հələ թո փորձանի գա, չի գա։ Դրա էջի անունը ոնց էր որ մտել էր։ Ֆրունզի կեշի տղա։ Փը, Ֆրունզ գրունզ։ Արա այս հելար նկարետ փոխիր եկար արջուկ։ Արջուկ ո՞վ ա։ Երեկվանից հետներ ես ծանոթ չէ։ Ֆրունզը պրծած մարդ ա, ժողովուրդ, բանի տեղ մի դրեք, ոնց որ ոչ մի բան ելնի։ Ես ասեմ էպիլեպսիկով հիվանդ։ 333 գրեցիր մի հատ, ինձ դրուկ տվեցի։ Հա, Թամս հա, Թամս Արտաշատի գյուղերից ա։ Հա, պատիսկա եմ եղել։ Վաջազդեցի ա էլի թա։ Մեզի կպած ա, տանքս։ Շաքե դու չես նայում։ Լսի չեմ կարում հելնեմ որ մեջն եմ։ Մեջից չի կարա նայ։ Մի հատ ժողովուրդ, էս Գարիկ Առաքելյանին մի հատ կբլոկեք, միշտ ինձ մտնում է, ասում է կարամ քո քեզ կունեմ, քո հետ սեքս անեմ, այս Գարիկ որ մտել ա, մի հատ բլոկեք Առաքելյանին 999։ Հələ համբեր տենամ ուր ա էդի։ Հաս բա Հենա։ ոնց ասում, դու ինչ ես ասում իրան։ Հասը դու բլոկի մոտից չի երևում։ 303 նախ գցեն կտից։ Մունը չեմ գալի, որովհետև տենց անընդհատ ասինք հա, Ու հա, այդ հա։ հերոնյատել իմ հետ խոսալուց փոխի։ Թե, բայց որ Ասմիկ, հանկարծ չգցես ոտիդ, ինձ չես ճանաչում, նայ ասում եմ, ուշադիր խոսա, չգցես ոտիդ։ Դե ով որ գրել ա Իրանից Դե ասում եմ չգցես ոտիդ հանկարծ։ Այսքան տենց խելոք նստա, սաղին լսեցի, քեզի լսեցի, բայց հանկարծ չգցես ոտիդ, աղջիկ ջան։ Լավ, 333 ջան։ Դե իր էֆիրն ա, որ մարդ խոսում է, իսկ դրա համար Դե հմի աղբերն աղջիկն էլ նորմալ աղջիկ ա, տես բան են գրեմ, մի աղբերն է հարց ա տալի, սուսեք ես խոսում եմ։ Դու սուս մնա, թող մի հատ պատասխանի խի ա, խի ինչ ա Ճիշտ գրել։ ասում աղբերը։ Всё, լա մի րոպե, լա մի րոպե։ Քեզնից եկած հարցերը աղբեր չես հասկանում, որ պետք է դու առաջինը սուս մնաս։ Ասեցանք էդ ով ա, էդ ում ա ինչ գրել։ Հա, всё։ Համիլը դրա էջը տենամ ուր ա, որ մեկն ա։ Արմեն, Ֆրոնզ վե Չի գնացել է։ Հա, դու էջը ասա, ոնց էր էլեն։ Հələ դրա էջը ասա։ Արա ոնց էր դրա էջը, հələ սպասեք ես ասեմ։ Որ հելելա ոնց հիշեմ ես էջը, բրո էր գրած, ինչ էր գրած։ Որ փողոցներ մնում, հենա Թամը գրել ա Արմեն։ Գալիս ա Արտաշատ Թամը։ Երկրորդ փողոց Բաջազդու։ Ասե, հենա, ասեք, բան, Ֆրունզ կասեն Բաջազդու։ Սվետի Հես մարդ։ աղբերը Միրզոյան աղբերը տակից գրել է, բրատ 666։ Հələ կային ես հելնեմ հեսա գտնեմ սրան։ Հո, երիրեք, թող հələ ես կանեմ հələ ամփերի։ Մի հատ Լուիզին հանի լիֆտ։ Լուիզին հանի։ Լուիզը ով ա։ Մեջ նայրեկվա մեր ընկերուհին ա հանի։ Մոդերը։ Դու դրա համարը չունես, ասո։ Համարը ասեմ հավքի 098 61 7791 077 07 Կամանց, կամանց, ասո, կամանց։ Շունչ քաշի։ Գրիլը։ Հələ մը դտե գրիլը։ Ոնց գրեմ։ Ձեռներով։ Ասա։ Լավ դու գրի։ Սա Ֆրունզին տփում են, Թամին ան նեղացրե։ Թամը գալիս Արտաշա տփեն։ Թամին չեն կարող նեղացնել, ամպերես է կտենաս։ 333-ին հանի։ Գրի համարը։ Գրեց իմ համարները։ 33-ին հանի մեջն է։ Ճիշտ եմ ասե, ասեմ, Բաջազդու երկրորդ փողոց։ Այ։ Թամի ամպերի էլի մի հատ։ Համարները ղրկել եմ, վերև հելավ համարները։